ասուլիսը, թեման շատ հետաքրքիր է։ Առաջին անգամ Հայաստանում Ֆրանսիայի Հանրապետության բալետ դժվար արտահայտում, բայց պետք է փորձեմ Պրել Ժոկաշ ջունիոր բալետային երիտասարդական խմբի եւ ժողովրդական երաժշտություն եւ բարի ազգային կենտրոնը Հայաստանի բարեկամություն պետական անսամբլի հետ համատեղ կներկայացնեն բալետ Փարաջանով ժամանակակից ներկայացումը, որը նվիրված է Սերգեյ Փարաջանի 100-ամյակի այդ միջոցառումների ցանկի մեջ է մտնում։ Ես կխնդրեի, մեր հյուրերն են Արտուր Գասոյանը, ժողովրդական երաժշտության եւ բարի ազգային կենտրոնի տնօրեն տեղակալ, Արսեն Մեհրաբյանը ներկայացման բեմադրող ռեժիսոր եւ խորեոգրաֆ, վաստակավոր արտիստ եւ Գիոմ Սիաղդը, որը Ֆրանսիայի Հանրապետության բալետ Պրել Ժոկաշ բալետի երիտասարդական խմբի ղեկավարն է։ Ես կխնդրեի պարոն Գասոյան պատմել ոնց այդ ցակեց այդ միտքը, պոակը ինչ լումա է դրել, հա, ինչ եք արել, ոնց է այդ սա ամեն ինչ ոտոր հետ կատարվել, որովհետև դա սկսած դրանից որ երևի ասենք թե պարոն Մեհրաբյանն ասի, ոնց մի կողմից մենք գիտենք որ Փարաջանովը բազմաշնորհ մարդ էր, բայց բալետ ու Փարաջանովն են ինչ որ շատ հերու ինչ որ բևեռներ իր ոնց որ ծովում։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, նախ շնորհակալ ենք հրավերի համար։ Մի փոքր ես կուզենայի սկզբում ներկայացնել ժողովրդական երաժշտության եւ բարի ազգային կենտրոնի ՊՕԱԿ-ի գործունեության մասին եւ առաքելությունը, ինչի համար է ստեղծվել այս ազգային կենտրոնը։ Ազգային կենտրոնում կազմում ներառվում են մի քանի վաստակավոր կոլեկտիվներ, Հայաստանի Հանրապետության վաստակավոր կոլեկտիվներ։ Ինչ վերաբերվում է Փարաջանովին, մի փոքր կգնամ հետո կգանք մեր օրեր եւ կպատմեմ Փարաջանովի ստեղծման, ինչպես է եղել Փարաջանովի միտքը, գաղափարը եւ ստեղծումը եւ ինչքանով է ՊՕԱԿ-ը աջակից եղել։ Տեսեք, ընդհանրապես, երբ որ ստեղծվել ազգային կենտրոնը, առաքելության մի մաս է կազմում նաեւ մեր մեծերին հիշել է, մեծերի մասին ստեղծագործությունները տարածել է եւ ընդհանրապես հայկական ժողովրդական արվեստը հանրարչակել է, միջազգային հարթակներ բարձրացնել է։ Իմիջիայլոց այս տարի մեզ մոտ շատ հոբելյանական առումով շատ բուռն տարի է եղել, ժողովրդական բարի ազգային կենտրոնը այս տարի նշել ենք Թումանյան 155, Կոմիտաս 155, Հովհաննես Բադալյան, շուտով Հովհաննես Բադալյան 2-ից 100-ը կնշենք, Ազնավուր 100 ենք ունեցել, Սոֆի Դևան 75-ամյակ եւ այժմ արդեն եկել հասել ենք այն որ Փարաջանով 100 պետք է ունենանք։ Ինչպես եղավ առաջարկը եղել է Արսենի կողմից Մեհրաբյան, մենք սիրով համաձայնվել ենք, քանի որ Փարաջանովի մեծությունն է, որ մեր համար մեծ պատիվ է իր հոբելյանը կազմակերպել եւ անցկացնել։ Իհարկե, Արսենի առաջարկից հետո Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարության աջակցությամբ, հովանավորությամբ փորձեցինք կազմակերպել այս միջոցառումը եւ կարծում եմ մեզ մոտ ստացվել է ամսի 14-15-ին հանդիսատեսը հոկտեմբերի 14-15-ին հանդիսատեսը կգնահատի մեր աշխատանքը։ Ասեմ, որ տարվա ընթացքում բացի հոբելյանական միջոցառումներն ու համերգները ունեցել ենք նաև մեծ մարզարշավ, մոտ 100-ից ավել համերգներով մարզերում խմբերը, անսամբլները հանդես են եկել եւ ընդհանուր առմամբ տարեկան 200-ից ավել համերգ ենք ունենում, այդքանով խիտ գրաֆիկով, խիտ աշխատանքով ծանրաբեռնված, իհարկե ինչ-ինչ խնդիրները հաշվի չառնելով, խոչընդոտները հաշվի չառնելով, ազգային կենտրոնը փորձում ամեն ինչ անել, որպեսզի թե ժողովրդական եւ թե միջազգային մեր փորձը կարողանանք օգտագործենք, միջազգային փորձը բերենք Հայաստան եւ ժողովրդականը տանենք միջազգային հարթակներ ու կարծում եմ մեզ մոտ կստացվի ամեն ինչ, համենայն դեպս այս փորձը ցույց է տալիս, որ ամեն ինչ ստացվելու է։ Իսկ ինչ վերաբերում է ստեղծագործական եւ բեմադրական մասին, ես կարծում եմ խոսքը փոխանցեմ Արսենին, ինքը ավելի հստակ եւ ճիշտ։ Ես պրոստը մի հատ ճշտող հարց, ասացիք 14-15-ին որ բեմում լինելու ժամը քանիսին։ Հոկտեմբերի 14-15-ին Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերա եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնում ժամը 7-ին տեղի ունենալու Փարաջանով 100
բալետ ներկայացումը։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերի համար։ Ինչպես սկսվեց այս պրոյեկտը, այս նախաձեռնությունը, երևի ավելի քան 1 տարի առաջ ժամանեցին Հայաստան, Մարսելի մշակութային միության գերստական ղեկավարները Պասկալ եւ Մարիոն Շամասյանները եւ իրենց հետ էր նաեւ քաղաքական գործիչ Ֆրանսիայի Աննա Լորանս Պետելը եւ նրան հրավիրեցին, որ տեսնի բարեկամության խմբի փորձերը։ Այդ փորձերից հետո նա այնքան զգացված էր եւ այնքան տպավորիչ էր տեսնելով մերաբանական աշխատանքը եւ խմբի յուրահատուկ ոճը, որ այդտեղից ցակեց այդ միտքը ինչպես համատեղ անել Ֆրանսիայի հետ մի համագործակցություն, մի պրոյեկտ, որը երկու երկրները կարող են մշակութային մի այսպես պրոյեկտ ներկայացնեն։ Այդ ժամանակ դեռ Սերգեյ Փարաջանովի մասին խոսակցություն չէր գնում եւ հանդիպումից հետո միտքը, որ գաղափարը շատ լավն էր, մտածում էինք ինչ ներկայացում անենք, ինչպես ներկայանանք միասին եւ այդ ժամանակ ոնց որ եղավ ինձ հրավեր տուն թանգարանից Փարաջանովի անել Փարաջանովի մասին ներկայացում, բալետ, թատերական ես կարող եմ ասել, ներկայացում եւ այստեղից մենք այսպես երկու այդ մտքերը միացրեցինք իրար եւ այս պրոյեկտը այսպես բերեցինք միջև այսօր, իրականացրեցինք, մենք մեկնեցինք Զորաբի հետ Բակալյան, բալետմաստեր բարեկամության գլխավոր բալետմաստեր իր հետ մեկնեցինք Մարսել, հանդիպեցինք Անժելին Պրեժլոկաշի երիտասարդական բալետի ղեկավարի հետ, որը նստած է, Գիյոմը, եւ մենք քննարկեցինք այս մասին, այսպես եկանք համաձայնության, որ մենք միասին անելու ենք այս ներկայացումը եւ ցուցադրելու ենք Հայաստանում ամսի 14-ին եւ 15-ին։ Ես մեկնել եմ Aix-en-Provence, աշխատել եմ այնտեղ երիտասարդական խմբի հետ 12 հոգի, որը ժամանել են Հայաստան, ստեղ աշխատել եմ բարեկամության հետ, շատ յուրահատուկ պրոյեկտ էր, ինձ համար էլ առաջի անգամ էր այդ փորձությունը, որ տարբեր տեղեր ես աշխատեմ եւ հետո այս վերջի 10 օրը այդ ներկայացումը միացնենք իրար, հավաքենք երկու խումբ իրար հետ համագործակցեն եւ մենք ներկայացնենք այս ներկայացումը։ Ներկայացումը մի քիչ ավելի բացատրեք, ինչ է իրանից ներկայացնելու եւ Փարաջանովից ինչ կա այդ ներկայացման մեջ։ Շատ չի ուզի ասել, բայց որ հարցը տվեցիք, մի փոքր կբացվեմ։ Երկար մտածեցինք ինչպես Փարաջանովի ներկայացնել, ես ասեցի, որ ես շատ կուզեմ Փարաջանովի ստեղծագործական աշխատանքը ներկայացնել, բայց բացի նրանից իրեն անձնական կյանքը, որ ինքը ապրել է, թե բանտում, թե դատարանում, թե հարաբերությունը կնոջ հետ, թե հարաբերությունը ֆիլմի հետ, ինչպես են նկարում ֆիլմը, լույսի հետ, չգիտեմ, կամերայի հետ, այս ամենը մի հատ ստացվեց այսպես Փարաջանովյան կոլաժ, ամբողջ ներկայացումը, սենց մեկը մեկին կպնելով արեցինք ներկայացումը եւ կարծում եմ երաշտական էլ այնպես ստացվեց, որ ամեն ինչը համընկավ Փարաջանովի այդ ժամանակակից մտածելակերպի հետ, ինչպես նա էր տեսնում, այսքանով այո, եւ լիբրետոն շատ կարծում եմ շատ լավ եղավ եւ ես շատ ուրախ եմ, որ ես կարողանում եմ Փարաջանովի ներկայացնել բեմում ոչ միայն իր ստեղծագործությունները Նռանգույնը կամ եւ այլն ֆիլմերից, այլ նաեւ իրեն անձնական կյանքը, որ ինքը
ապրել է։ Իմ հարցը ուղղեմ հիմա էլ պարոն Գյոմ Սյաղդին, որ պարոն Սյաղդ, դուք առաջի անգամ եք Հայաստանում, ինչ-որ լսել եք Հայաստանի մասին, լսել եք Պարաջանովի մասին միջև այս հանդիպումները։ Est-ce que vous êtes pour la première fois en Arménie? Est-ce que jusqu'ici vous aviez entendu parler de Parajanov, de son art? Alors non, bonjour, merci de votre invitation. C'est la deuxième fois, c'est le deuxième voyage en Arménie. Et l'année dernière, nous sommes venus avec la ministre de la Culture, Rima Abdulmalak, et nous avons visité le musée Parajanov. Et c'était à cette occasion la première fois que voilà, je découvrais l'œuvre du cinéaste. Շնորհակալություն, բարև ձեզ։ Ահա։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Սա առաջին անգամը չէ, երկրորդ անգամն է։ Առաջին անգամ եղել եմ Հայաստանում անցյալ տարի Ֆրանսիայի մշակույթի նախարարության աշխատակիցների հետ։ Et nous avons eu le plaisir de parler avec Arsène de ce projet Ballet Parajanov l'année dernière déjà. Եվ անցյալ տարի էր, որ Արսենի հետ խոսեցինք, պայմանավորվեցինք, որ այս տարի, եկող տարի կունենանք Պարաջանովի նվիրված միջոցառում։ Եվ ինչ սպասումներ ունեք ներկայացումից։ Et quelles sont vos attentes de ce spectacle? C'est la rencontre de deux cultures, c'est la rencontre voilà, de danseurs européens de l'Ouest avec des danseurs arméniens, de danseurs contemporains avec des danseurs traditionnels. Voilà, j'attends que cette rencontre culturelle voilà, fasse un feu d'artifice lundi soir. Սա իրականում սա երկու մշակույթների հանդիպում է, ժամանակակից պարողների, նաև տրադիցիոն պարողների հանդիպումն է, եւ իրականում իմ սպասումները շատ մեծ են, ես սպասում եմ, որ կլինի մի իսկական հրավառություն։ Իսկ եթե պարզվի շատ լավ է ստացվել, լավ ընդունվել է, կարող է բացի Հայաստանից այդ նույն ներկայացումը ցուցադրվի նաև Մարսելում, ասենք թե։ Et si ça passe très bien, vous avez une grande chance, est-ce que c'est possible de pouvoir passer ce spectacle à Marseille? On aimerait beaucoup, j'attends le succès de la première, mais on a très envie en effet de, pas seulement à Marseille, mais de voyager en Europe et puis de montrer que la culture arménienne, elle est aussi contemporaine. Parajanov, quand on visite son musée, quand on voit son travail, même après sa mort, c'est quelqu'un qui reste très contemporain et je serais très heureux de le faire découvrir voilà, aux Français qui ne le connaissent pas encore et aux Européens de l'Ouest. Ես շատ ողջավորված եմ այդ մտքով եւ իսկապես կուզեմ, որ այդպես լինի, իրականում սպասում եմ այս պրեմիերայի հաջողությանը եւ սպասում ենք, մտածում ենք ոչ միայն Մարսելում, նաեւ Ֆրանսիայում, ինչու ոչ, եթե հաջողվի, կլինի նաեւ այլ երկրներում, իրականում Պարաջանովի արվեստը շատ բազմազան է եւ նաեւ շատ ժամանակակից է եւ մենք աշխատում ենք նաեւ դա բացահայտել ամբողջ աշխարհի համար Պարաջանովին։ Il y a juste une scène dans le ballet, une partie Une partie. de ballet. Oui. Une partie de ballet. Oui, en fait, ce sont les danseurs du ballet Preljoka Junior, qui est un groupe de 12 danseurs qui sont des apprentis. Donc pendant un an, ils alternent entre une école qui est à Cannes et la compagnie. Իրականում Պրելժոկաժի երիտասարդ արտիստների խումբն է, նրանք համատեղում են ուսումը ապարի հետ եւ ապարում են ժամանակակից բարերը։ Parce que l'histoire du ballet Preljokaj, c'est une compagnie qui commence en 1985 avec 3 danseurs. Որովհետեւ հենց ուզում եմ նշել նաեւ, որ Պրելժոկաժ բալետը հիմնադրվել է 1985 թվականին 3 պարողով։ Et grâce au travail de notre chorégraphe et de sa collaboratrice, la directrice de la compagnie, aujourd'hui, on a 30 danseurs qui sont employés à l'année. Եվ խորեոգրաֆների, Պրելժոկաժ բալետի խորեոգրաֆների շնորհիվ այսօր ունենք 30 արտիստ Պրելժոկաժ բալետի կազմում։ Et puis, on a 12 danseurs du ballet Preljokaj Junior. Եվ ունենք 12 ապարող, 12 արտիստ երիտասարդ բալետի խմբում Պրելժոկաժի։ Et 8 danseurs, un groupe qui danse dans la rue et dans les écoles pour montrer la danse contemporaine et la faire découvrir au public. Եվ 8 պարող, 8 արտիստ, ովքեր մասնակցում են հենց ժամանակակից պարերին, այդ փողոցային պարերի ներկայացուցիչներն են։
Mais je ne pense pas qu'il y a 40 ans, Angelin Preljocache, il avait imaginé, quand il était avec sa première chorégraphie, ces deux danseuses, que cette compagnie voilà, qui est née ex nihilo puisse se développer, puisse venir jusqu'en Arménie et permettre à des jeunes chorégraphes arméniens aussi d'émerger. C'était voilà, tout ça. Voilà, il y a quelque chose qui arrive par le travail et puis par l'engagement de toutes les équipes. Բայց չեմ կարծում, որ 40 տարի առաջ Փելժոկաժ բալետի հիմնելուց մենք մտածում էինք, իրենք մտածում էին, որ այդ խումբը կհասնի մինչև Հայաստան եւ կունենա այսպիսի հաջողություններ։ Ցենց մի հարց, օրինակ սպորտում, պարոն Սիակ, կա, ասենք թե ֆուտբոլում, կա յունիորների երիտասարդական հավաքական միջև 17 տարեկան, միջև 19, միջև 21 եւ 23, ասենք թե եթե դու 22 տարեկան ես, դու 21 տարեկանների թիմում իրավունք չունես խաղալ, կա բարձր։ Այ ձեր մոտ ջունիոր խումբ է, միջև քանի տարեկան են հաշվում ջունիոր։ Par exemple, dans le sport, dans le football, il y a des personnes qui ont 18, 19 ans, 20, 21 ans et elles ne peuvent pas jouer ensemble. Et ici, dans le groupe de Preljocache, vous dites qu'il y a des artistes, c'est le groupe junior. C'est à partir de quel âge on peut être intégré dans ce groupe? Entre 18 et 21 ans. 18 ու 21 տարեկան, 18-ից 21։ 18-ից Մի խոսքով ասենք թե եթե մյուս տարի բարեկամություն համույթը գնում է Ֆրանսիա ներկայացումը անցկացնելու, այն որ 23 տարեկան է դառը, արդեն իրանք չի ունենալու։ Disons que l'ensemble Barekamoutioun, les artistes qui sont intégrés dans cet ensemble, disons que la prochaine année, il a déjà 23 ans. Il n'aura pas le droit de participer à ce groupe, d'être membre de ce groupe, s'il a 23 ans. Sûr, oui. Mais l'idée de ce groupe, en fait, on s'est rendu compte qu'à la fin des études supérieures en France, des écoles de formation professionnelle, il manquait une étape. Et on a eu envie de proposer une étape intermédiaire avant la vie professionnelle pour que les jeunes danseurs puissent trouver du travail plus facilement. Et c'est pour ça qu'on a fait ce lien entre l'école et la vie professionnelle. Իրականում այդպես է նայել, որ Ֆրանսիայում ինչ որ ինտերվալ կա դպրոցի եւ ավելի մասնագիտական, ավելի բարձրագույն կրթության միջեւ, որովհետեւ իրանք ժամանակ ինտերվալ ունենան արտիստները իրենց կյանքը դասավորելու դպրոցից հետո։ Դրա համար որոշել են այդ տարիքը։ Ես միջև անցյալ տարիներ ես հիշում եմ գործընկերների պարոն Մերաբյանի ստասուլիս ենք անցկացնում ու բացի իրաց ասում ես գիտե այդ խնդրեմը կա մեր մոտ կա պարողների տղա պարողների խնդրեմ քանակը շատ քիչ է ասենք թե ձեր մոտ էլ այդ խնդրեմը կա Ֆրանսիայում Ici en Arménie nous avons un grand problème c'est que les artistes garçons les hommes sont très peu il nous manque des danseurs hommes est-ce que vous avez vous aussi ce problème chez vous en France Oui, malheureusement, oui, on a le même problème. Oui. Je pense que l'image de la danse masculine est difficile. Ես կարծում եմ, որ դա նաև հետևանք է նրան, որ արական բարի, առնական բարի այդ պատկերը դժվար է ընկալել, դրա համար այստեղից ունենում ենք այդ խնդիրը։ Որոնք ասում են ոնց ենք մենք հարցերը լուծում ստեղ։ Տեսեք, մեր դեպքում էլ իհարկե ոնց հասկացանք Ֆրանսիայում էլ, բայց Հայաստանում այդ խնդրին մենք վաղուց ենք բախվել տղաների մասով։ Մի կողմից ժամանակին կար կարծրատիպ, որ տղային բարի գնալը այդքան էլ նպատակահարմար չէր համարվում հիմնականում հայրիկների կողմից։ Անկեղծ կլինեմ, հիմա արդեն այդ կարծրատիպը մի փոքր կոտրվել է, բայց հիմա էլ առաջ են գալիս մնացած մյուս խնդիրները, այսինքն այս առաջիններից մեկը ցածր աշխատավարձ չի առաջին հերթին ցածր աշխատավարձ, որ տղամարդը չի կարողանում ապահովել պահել իր ընտանիքը, երկրորդ հերթին, երբ որ մենք պարողին հենց արվեստի պետական քոլեջը օրինակ ավարտելուց հետո վերցնում ենք ինչ-որ պետական համույթ, պետական անսամբլ պարելու, աշխատելու, գալիս է մի տարի, երկու տարի ու հասկանում ենք, որ ինքը պիտի գնա բանակ։ Դա շատ ցավոտ խնդիր է այսօր, բոլոր անսամբլներում տղաների պակասը հիմնականում բանակի եւ արդեն երկրորդ մասով աշխատավարձի։ Իհարկե ազգային կենտրոնը
Վահան Սարգսյանի գլխավորությամբ տնօրեն փորձում ենք պատկան մարմիններին հասցնել մեր խնդիրների մասին եւ հասցրել ենք, կարծում ենք քննարկման փուլում է, խնդրել ենք առաջարկել ենք, որպեսզի ինչ որ մի հնարավորություն տրվի պարողներին, որպեսզի իրենց ծառայության հետ համատեղ կարողանան հանդես գալ, ելույթ ունենալ անսամբլներում, պետական անսամբլներում, որպեսզի չտուժվի հայկական ժողովրդական արվեստը, չտուժի եւ անկում չապրի, քանի որ այսօր տղաների պակասը մեծ բաց է առաջացնում անսամբլներում, որի արդյունքում չենք ունենում մեր ուզած, մեր ցանկացած որակը։ Գլխավոր բալետմեյստերները աշխատում են, բեմադրում են, բայց չունենք, այն որ ասում եմ, չունենք մատերիալ, որպեսզի կարողանանք աշխատանքը լիարժեք հասցնել իր տրամաբանական ավարտին։ Մեր մոտ էլ կա այդ խնդիրը իրականում, բայց կարծում ենք շուտով ինչ քննարկումների արդյունքում ինչ որ լուծում պիտի որ ստանանք։ Օրինակ, ես հիշում եմ սովետական միության ժամանակ բանակ ուներ իր պետական կոլեկտիվը ուներ։ Այնտեղ ասենք բանակ էին գնում, բայց գնում էին ճիշտ անդեմ մնում, կարող որ մնում են այդ կոլեկտիվում միջև թոշակի պարում էին, բայց ընդհանրապես այդ պարողները զորակոչում են հենց այդ համույթում են նպատակ ու ընդեղ էլ պարում են միջև պրոֆեսիոնալ իրաց բաները չեն կորցնում։ Տենց առաջարկ չի եղել որ մեր բանակն էլ ունենա տենց մի բան։ Պոակի մեջ են պետական։ Պոակի մակարդակով այդպիսի առաջարկ դեռ չենք ստացել, բայց բանակը իրականում անկեղծ պիտի գտնվենք։ Սարդարապատ համույթը այսօր հանդիսանում է բանակի այդ մշակութային մասով սպասարկող, որը իմիջիայլոց շատ լավ տարիների ընթացքում սպասարկել է, սպասարկում է եւ մենք ինքներս Սարդարապատ համույթի, ես ինքս Սարդարապատ համույթի զինվոր պարողների հետ մենք մի զորամասում ենք ծառայել, այսինքն այդ համույթը կատարում է իր առաքելությունը, որը ինչի համար ինքը ստեղծված է։ Բանակը ունի իր մշակութային մասը։ Մեր խնդիրը այստեղ պետական անսամբլների հետ է կապված, որոնց որ մենք պետք է եւս ինչ որ մի չափով հնարավորություն տանք նմանատիպ կերպով անցկացնել իրենց ծառայությունը եւ դա նաեւ ծառայի ի նպաստ մեր երկրի, մեր մշակույթի։ Ընդհանրապես դա է մեր խնդրանքը եւ տեսնենք, նորից եմ ասում, պետական մարմինների հետ համագործակցում ենք սերտ եւ կարծում եմ քննարկումների արդյունքում ինչ որ լուծում կգտնվի։ Քանի որ եկել եք այստեղ, արդյոք օգտվեմ, հա դուք եք ուզում։ Այս հարցը ստամ հետո այդ թեմայով, չէ՞։ Տարին վերջանում է մյուս տարվա պլանների մասին պատմեք։ Տեսեք, մյուս տարվա ամբողջ համերգացանկը, քանի որ մեր մոտ նորից ասեցի, այս տարին բուրըն 200 եւ ավել համերգներ ընդհանուր ամբողջ ես պոակի ճիշտ հասկացա, չէ՞, ձեր հարցը պոակի ազգային կենտրոնի մասին եք դուք ինձ հարց տվել։ Շատ բուրըն տարի ենք ունեցել 200 եւ ավելի համերգներ, որը որ անկեղծ կլինեմ, կասեմ, որ շատ չափից շատ համարվում մեր այսօրվա հասարակության, մեր այս երկրի վիճակի հետ կապելով ամեն ինքը շատ է 200 համերգը շատ բավականին շատ մեծ քանակ է։ Իհարկե եկող տարվա պլանները արդեն հիմա մենք ունենք, նորից հոբելյաններ, նորից համերգներ եւ ամբողջ համերգացանկը մինչեւ 2025 թվականի դեկտեմբեր ամիսը մենք արդեն պատրաստ ունենք, այսինքն մենք շարունակելու ենք այն էներգիայով ոնց որ աշխատել ենք այս 2024 թվականին եւ շարունակելու ենք նույն 2025 թվականներում արդեն հաշվի առնելով 25 թվականի հոբելյանները, 25 թվականի ծրագրերը եւ նաեւ չնախատեսված ծրագրերը, քանի որ մենք տարվա ընթացքում նաեւ ունենում ենք չնախատեսված, չընդգրկված համերգացանկում չընդգրկված ծրագրեր, որը նաեւ սիրով կարողանում ենք կազմակերպել եւ ապահովել, որից մեկը Փարաջանով Հարուն էր, որը ի սկզբանե մենք որպես համերգ չենք նախատեսել մեր տարեկան պլանում, բայց քանի որ առաջարկը եղավ, մենք շատ սիրով պատրաստակամությամբ եւ հպարտությամբ ընդունեցինք առաջարկը, որովհետեւ նորից եմ ասում, Փարաջանով 100, Փարաջանովի մասին յուրաքանչյուր ինչ որ բեմադրություն անելիս կամ կազմակերպելիս դա մեզ համար մեծ պատիվ է եւ պատասխանատվություն։
Հա, Арсен, здесь Марта. Афроджанове сказано много, снято много фильмов, казалось бы, о нем все знают. Вот в вашей работе что вы ввели? Что-то новое, ну, в художественном плане, конечно. Նորություն, չգիտեմ, եթե դա կարող եմ ասել նորություն է, կարող է եւ ամեն ինչ գիտեն, բայց ես շատ մարդկանց հետ եմ զրուցել, որ Փարաջանովի հետ առնչվել է եւ թանգարանը նաեւ ինձ շատ ինֆորմացիա է տվել Փարաջանովի անձնական կյանքից։ Ինձ շատ հետաքրքրեց այդ մասը, որ ես կարողանամ Փարաջանովին ներկայացնել մի մարդու, որ ոչ թե մենակ ինքը ստեղծագործել եմ եւ որտեվ կան խոսակցություններ եւ կան մարդիկ, որ հավանում են Փարաջանովի աշխատանքը, կան եւ նաեւ չեն հավանում, դա ինձ համար այդքան էական չէր, ինձ համար շատ կարեւոր էր այդ ռեժիսորական գիծը ունենալ, ինչպես ես կարող եմ Փարաջանովին ներկայացնել մի մարդու, որը ունեցել է յուրահատուկ ոճ, մտածելակերպ եւ նաեւ անձնական իր այդ մտորումները սա է ինձ համար եղել եւ այս ամենը արվել է ամեն ինչը արվել է ավելի ժամանակակից լուծումով, դա է կարծում եմ նորությունը, երաժշտական անցումներով, որը նորություն է իմ կարծիքով եւ նաեւ չի ուզի ասել, բայց նաեւ այն հանգամանքը, որ ինքը մենակ մարդ է եղել եւ այդ գիծը այդպես պահելով միջև վերջ ես փորձում եմ Փարաջանովին ներկայացնել ամեն մի դետալ իր կյանքում ինչպես է անցել։ Սա է ինձ համար կարևոր, որտեվ ես կարող եմ ներկայացնել ֆիլմերը իր, կարող եմ ներկայացնել, չգիտեմ, ինչ որ իր այդ ստեղծագործական շեդևրերը, բայց չմոռանանք իր իզոլացիան, չմոռանանք իրան ներկայացնել որպես մարդ, որպես որ ինքը ունեցել է զգացմունք, որ ունեցել է ընտանիք, այդ ամեն դետալները ես հաշվի եմ առել, որ ներկայացման մեջ ներկայացնեմ իրենց։ А как подбиралось музыкальное оформление? Երաժշտությունը շատ կոմպոզիտորներ կան, չասեմ բոլորին, բայց ես երկար եմ փնտրել ինչ երաժշտություն վերցնեմ եւ 3 գլխավոր կոմպոզիտորներ կան՝ Ստիվ Ռայխ, Ջոն Ադամս եւ Արվո Պյարտ։ Արվո Պյարտ։ Այդ 3-ը մինիմալիզմի այդ մինիմալիզմ երաժշտության այսպես գիգանտները ինձ համար նորություն էր, որտեվ ես այդպիսի երաժշտության տակ չեմ բեմադրել, ինձ շատ ներսքաշեց եւ Փարաջանովի հետ այդ սինթեզը շատ աշխատեց, որ ես կարողանամ երկար փնտրումից հետո երաժշտական ճիշտ ձևավորում տամ, որտեվ դա շատ կարևոր։ Կան նաեւ ուրիշ կոմպոզիտորներ, ժամանակակից էլեկտրո երաժշտություն կա, այսպիսով ընդհանուրը, բայց գլխավոր կոմպոզիտորները այդ 3-ն են։ եթե հարցեր չկան, ձեզ ցանկանանք հարց կա։ Իհարկե գլխավոր աջակից Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն, առանց իրենց աջակցության նախագիծը չէր կարող իրականանալ եւ մնացած նաեւ դուք եք մեզ աջակից այսօր մեզ հրավիրելով այստեղ ձեր գլխավորությամբ շնորհակալություն հայտնենք բոլոր այն մարդկանց, ովքեր մեզ այս օրերի ընթացքում ապահովեցին եթերներով, հրավերներով, բոլոր այն հեռուստաընկերություններին, մոտ որ մեր արտիստները, ղեկավարները եղել են հյուրեր եւ իրանց միջոցով կարողացել ենք ներկայացնել մեր միջոցառումը։ Կարծում եմ հյուրերի մասով, եթե աջակիցներ ունեցել ենք, Արսենը ավելի ճիշտ
Շատ լավ։ Ici des sultans arméniens, au ministère de l'Éducation, du Sport, de la Culture, etc. Elle veut savoir de votre part. De notre côté, il y a la Fondation du Crédit Agricole, qui est une banque française qui encourage toute la jeunesse et la culture. Credit Agricole Bank-ի հիմնադրամն է, որը ֆրանսիական կազմակերպություն է ու շատ աջակցում է նման պրոյեկտները։ Nous avons aussi le département des Bouches-du-Rhône Նաև Բուրգ-դյուրոնի դեպարտամենտն է մեր աջակիցը, et le ministère de la Culture. մշակույթի նախարարությունը, C'est ֆրանսիական մշակույթի նախարարությունը։ ça, ça t'aide, non? Նաև մոռացանք նշենք, որ մեզ մոտ նաև Փարաջանովի տուն թանգարանը մեծ աջակցություն է տվել թե ինֆորմացիոն մասով, թե թանգարանի հենց տարածքային մասով, որտեղ որ պետք է եղել ստանալ ինչ որ կադրեր Արսենին մտքին համապատասխան, նաև շնորհակալություն ենք հայտնում թանգարանի ամբողջ աշխատակազմին եւ տնօրինությանը։ Ոնց որ թե քննարկեցինք բոլոր հարցերը, ձեզ հաջողություն եւ հույսով ենք, որ շատ մեծ հաջողությամբ կասնի ներկայացումը։